Ուզում եմ իմ խոսքը ուղղել իմ սերնդակիցներին։ Սիրելի երիտասարդներ, ես գիտեմ, որ ձեզանից շատերը այսօր հուսահատված են։ Շատերը կորցրել են իրենց հավատը ապագայի հանդեպ։ Սակայն, սիրելի երիտասարդներ, այսօր մենք իրավունք չունենք ոչ հուսահատվելու, ոչ հուսալքվելու։ Մի պարզ պատճառով, որովհետև նահանջելու տեղ այլևս չունենք։ Այո, ծանր ժամանակներ ենք ապրում, սակայն սրանից շուրջ 100 տարի առաջ մեր ժողովուրդը կարողացել է դիմագրավել շատ ավելի ծանր օրեր շնորհիվ նվիրյալների սերնդի։ Եվ ես իմ ոգեշնչումը ստանում եմ հենց այդ սերնդից, որի ներկայացուցիչներից էր նաև մեծ պապս՝ Ալեքսանդր Թամանյանը։ Թամանյանի թողած նյութական ժառանգությունից ոչ պակաս կարևոր է այն, որ նա և իր սերնդակիցները կարողացան իրենց սեփական օրինակով ցույց տալ, որ նույնիսկ ամենածանր և անհուսալի թվացող ժամանակներում կամքի բացառիկ դրսևորումով և մեծ նվիրումով հայրենիքի շենացման գործին լծվելու դեպքում կարելի է բերել այնպիսի փոփոխություն և ստեղծել այն, ինչը դեռ երեկ անհնարին էր թվում։ Սիրելի երիտասարդներ, այսօր հերթը մերն է։ Եկեք լինենք այն սերունդը, որը կփոթորկի բոլոր հայ մարդկանց սրտերը և կբերի նոր արշալույս մեր հայրենիքին։